Տարին դժվար է, սակայն հարուստ իրադարձություններով եւ նոր ելակետերով հայկական իրականությունը փոխվեց։ Հարևանները չնվազեցին, նույնիսկ ավելանալու միտումներ ցույց տվեցին։ Օգոստոսին այնինչ անհնար է թվում դարձավ ակնհայտ։ Հոկտեմբերի 10-ին Շվեյցարիայում կնքվեց հայ-թուրքական պատմական արձանագրությունը։ Մեր պատվիրակությունը արգոսնախարարն Ալբանդյանի գլխավորությամբ չշտապեց, բայց ստորագրեց, ամրագրելով հայ-թուրքական հարաբերությունների մեկնարկը 20-ամյա լռությունից հետո։ Հաստատուն ընդգծեց ոչ թե վիճելի կետերը, այլ համագործակցության հնարավորությունները։ Դեռևս պարլամենտների կողմից չվավերացված արձանագրությունը մեծ արձագանք ստացավ ամբողջ աշխարհում։ Տարածաշրջանում նաև Հայաստանում այն միանշանակ չընկալվեց։ Ոմանք ընդվզեցին, ոմանք էլ այն համարեցին օրինաչափ։ Բաց սահմաններն են քաղաքակիրթ աշխարհի փոխշահավետ գործակցության պլատֆորմը։ Հայ-թուրքական արձանագրությունն ամփոփեց արտաքին քաղաքականության 2009-ի օրակարգը։ 2009-ը քաղաքական վերափոխումների տարի էր։ Կոալիցիան համերաշխությամբ կազմվեց նախագահական ընտրություններից հետո, սակայն հայ-հեղափոխական դաշնակցությունը հեռացավ։ Պատմական արձանագրությունը դաշնակցականների համար բավականաչափ ազգային չէր։ Նրանք ընդվզեցին, օրեր շարունակ հացադուլ հայտարարեցին կառավարության և արտգործնախարարության առջև։ Դաշնակցականներն իրենց արդյունավետությունը շարունակեցին փորձել ազգային ժողովում, չհրաժարվելով հանձնաժողովների ղեկավարումից։ Իրենց իսկ խոսքով կուսակցությունը ձևավորում է ազգային ընդդիմադիր բևեր, որը կողմնակից է գաղափարական պայքարին, սակայն լծակները չի կորցնում հենց այդ արդյունավետության բարձրացման նպատակով։ Այսպիսով վերափոխումները 2009-ին ստեղծեցին ևս մեկ նոր, բայց 120-ամյա ընդդիմադիր ուժ։ Հայ-թուրքական դիվանագիտությունը թոթափեց 20-ամյա ճգնաժամը, սակայն Հայաստանն աշխարհի հետ թվակոխեց մի նոր ճգնաժամ։ Կանխատեսումները սկզբից վախեցնող են, հետո պարզ դարձավ, որ այն կարող է և նոր հնարություններ ստեղծել։ Տնտեսագիտական միտքը պրոյեկտեց հնարավոր լուծումները առաջարկելով, այնինչ դարձել է սնանք պետականացնել, այսպիսով հայրենական արտադրողին չզրկել իր ապրանքն աշխարհում իրացնելու հնարավորությունից։ Կառավարության հակաճգնաժամային քայլերը շատերը դրական գնահատեցին։ Փորձագետների մյուս հատվածը ծիծաղեց. Հայաստանը չունի արժեթղթերի աշխատող շուկա, հետևաբար ճգնաժամը չի կարող ավերիչ հետևանքներ ունենալ։ Այնուամենայնիվ աշխարհը համտեսեց ճգնաժամի հետևանքները։ Եվրագոտու երկրներում գործազրկությունը հասավ 8.4%-ի, ԱՄՆ-ում այն գերազանցեց 10%-ը։ Անգամ ես կարող եմ դառնալ ԱՄՆ-ի նախագահ։ Բարակ Օբաման հաստատեց այդ միտքը։ Նա ռեկորդեց երթմնակալության առողջության մասնակիցների թիվը, այն հասնելով մոտ 2 միլիոնի։ Առաջին սևամորթ նախագահ սկզբում քարոզարշավային համբուրգերներ փորձեց, հետո արդեն հաստատեց դեմոկրատի իր կերպարը, առաջին լուրջ ու խոստացված քայլը։ Օբաման ցանկացավ ոչնչացնել Գուանտանամոյի բանտը, սակայն մինչև տարեվերջ չհաջողվեց։ Երկրորդ ու արդեն լուրջ փորձությունը, որ պետք է խարխլեր ժողովրդավարի կերպարը, Աֆղանստանում 50,000 ամերիկյան զորքի տեղակայումն էր։ Օբաման ասաց չի ցանկանում, բայց կարիքը նրա ցանկությունից հզոր գտնվեց։ Նրա շուրջ խոսակցությունները միայն գունային չէին, Օբամային համեմատում էին Քենեդու հետ, որոշ միստիկներ անգամ կանխատեսեցին նա մահանալու այնպես, ինչպես Քենեդին։ Օբաման իր գործունեությունը մեկ տարի անց գնահատեց որպես ապացույց ամերիկյան դեմոկրատիայի հզորության, բայց այնուամենայնիվ չարտարբերեց ցեղասպանությունը, գերադասելով զգացմունքային ելույթը շրջադարձայինից։ 50-ամյա փոփ երաժշտության լեգենդը գնաց Neverland։ Մայքլ Ջեքսոնը մահացավ իր հետ տանելով միլիոնավոր երկրպագուների հավատն նրա և նրա երաժշտության նկատմամբ։ Նա փորձեց ջնջել մաշկի սևությունը, սակայն չկարողացավ խուսափել շոու բիզնեսի սևագործություններից։ Նրան մեղադրեցին բռնաբարությունից մինչև մանկապղծություն, սակայն այդպես էլ Ջեքսոնը չհայտնվեց ճաղավանդակի հետևում։ Իր գործունեության ընթացքում Ջեքսոնը ստացավ երաժշտական բոլոր հնարավոր տիտղոսները, փոփարկայից մինչև երաժշտության աստված։ Մայքլը վերափոխեց սևական մշակույթի մասին բոլոր կարծրատիպերը, հաստատեց երաժշտական, ինչպես նաև ապրելակերպի նոր ոճ։ Ջեքսոնին հանձնեցին հողին ոսկե դագաղում, իսկ առողջության ծախսը կազմեց 2 միլիոն դոլար։ Հայաստանում հանուն ամրագոտիների լուրջ գործընթաց սկսվեց։ Հայաստանի կառավարությունը, հաշվի առնելով տրանսպորտային վթարների քանակը, որոշեց, այսուհետ բոլորը պետք է ամրագոտիներով վարեն։ Հանրապետության վարչապետը բացեյբաց ու առանց նախապաշարմունքի առանց ամրագոտու վարորդի վարք անվանեց լոպազություն, իսկ պաշտոնյաներին հորդորեց սեփական օրինակով ցույց տալ դրա անհրաժեշտությունը։
Դուգանքի սպառնալիքը թե որոշմանը ենթարկվելու արդար մղումը վարորդներին ստիպեց օրինապահ դառնալ։ Ամեն դեպքում խնդիրը գործնականում լուծվեց։ Ճանապարհային տրանսպորտային պատահարների արդյունքում զոհերի եւ վիրավորների թիվը զգալի նվազեց։ Օրենքը խախտողներն այս տարի պետք է դեռ տեսնեին այդքան սպասված ազատության լույսը։ Նախագահ Սարգսյանը որոշեց ու առաջարկեց խորհրդանը վավերացրեց համաներումը։ Արդյունքում ազատ արձակվածների թիվը հասավ մոտ 330-ի, իսկ 35 անձանց պատժաչափը նվազեցվեց։ Համաներումը տարածվեց նաև մարտյան իրադարձությունների արդյունքում ազատ արձակվածների վրա։ Նրանց մի մասը խոստովանեց իր մասնակցությունը և համաներում ստացավ։ 2009-ը թեև ցուլի տարի էր, բայց ավելի շատ խոսեցին խոզի մասին։ Համաճարակների ցուցակը համալրվեց ևս մեկով։ Խոզի գրիպը խեղտեց լրատվամիջոցների հիթ շքերթները։ Նորահայտ վարակի օջախներն իրենց մասին հայտարարեցին Ամերիկայում, Մեքսիկայում և Կանադայում։ 24 երկիր, ավելի քան 1500 վարակակիր։ Հայաստանը արագ արձագանքեց օդանավակայաններում, հաստատվեց խիստ վերահսկողություն, արգելվեց սննդի ներմուծումը ախտածին երկրներից, սակայն 100%-անց արդյունք այդպես էլ չապահովվեց։ Հայաստանում գրանցվեց խոզագրիպի 104 դեպք, պաշտոնական տվյալով մահացավ 2 մարդ։ 2009-ին Հայաստանում կտրոն պահանջելը պետք է դառնար ոչ թե ամոթալի, այլ պատվաբեր։ Պետությունը պետական մակարդակով ստիպեց բոլոր տնտեսվարող սուբյեկտներին տրամադրել հաշվիչ դրամարկղային կտրոններ։ Ասում են, դա ոչ միայն պարտադիր է գնորդի իրավունքների պաշտպանության համար, այլ նաև շահավետ է պետության համար։ Այս որոշման արդյունքում շրջանառությունն ավելացավ 2-3 անգամ։ Կտրոն պահանջելու ակցիան ոչ միայն սպառողի իրավունքների մշակույթը ձևավորեց, այլև բավարարեց դրանով գումար շահելու մոլուցքը։ Կտրոնների ակցիան այնուամենայնիվ մանր և միջին տնտեսվարողներին դուր չեկավ, եկամուտների հաշվարկումը հարկային պատասխանատվության է բերում, բայց և այնպես համակարգը ներդրվեց, այն էլ ամենաուշը ԱՊՀ երկրների շարքում։ 2009-ը ամփոփեց գնորդի իրավունքը և տվեց ճշգրիտ հաշվարկի մեկնարկը։ Սպորտի հայկական գիգանտներին Եվրոպան արդեն մոռանում էր։ 2009-ին Հատիսը ոչ միայն հիշեցրեց, այլև ցույց տվեց իր բարձր թռիչքը։ Եվրոպայի գավաթի խաղարկության առաջին իսկ փուլերից հատիսցիների գնդակները հասնում էին ճիշտ նշանակետին։ Հայ բասկետբոլիստները վերականգնեցին 80-ականների վերջի փառքը։ Այս հաղթարշավը ոգևորեց ու սկզբունքային արդյունքներ ցույց տվեց թուրքական Բեշիկտաշի հետ խաղում։ Հայ բասկետբոլիստները սկզբում թուրքական, ապա հայկական հողում իրենց ցուցադրեցին։ Հայկական թիմը 2009-ին ոչ միայն ձեռք բերեց իր մասին բարձրաձայնելու հնարավորություն, այլև նոր հովանավորներ ու թիմակիցներ։ 2009-10 Եվրոպայի գավաթի առաջնությանը հատիսի մասնակցությունն արդեն հաջողակ է։ Բասկետբոլն այս տարի վերածնեցին հենց կանայք։